Orice vom sare rucea neapar, orice vom ier cu tari dășvar. Togun ahpaer nu catac nere mezet linen andatar, andatar. Zimor nerec mec, cai lumec văsa, ucenc nandum, ce vor aire nică mer, mez nove hăpart, mez nove gandun. Zimor nerec mec, tocun e cocov, gorzom e cartar, ce vor aire nică mer, mez nove zahcun, mez nove ես կարող ես զոհա բերել միայն հանուն գաղափարի, հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Վարդանյանը եմ եսին որիրոր ծերյան է ասի։ Իս թվում արդեն երկրորդ սեզոնը պատմում է։ Ես վանա չեմ։ Ես իմացա ինչ այղ եմ մխոյի հետ։ Գժվել ա, ծնորվել։ Մտնիք վաշտ։ Կսկսեք սերան նրան կպնել, այս գծար։ Լուբո, Յանկա, մի հատ եմ պատճառ կբռնենք, կսկսեք սերան նրան կպնել, արա։ Դիտավորել անում։ Բա դրա պատասխանները ո՞նց ա տալու։ Հոմենակ դիտավորել անելով չի։ Տղեք, Մելոն Մրդոյի ու Բալաբեկի վրա գորգռումա, շուտ եկեք հասեք։ Ես եմ ասում ո՞նց պիտի լինի։ Սկան ժամանակ ստեղ կաբրիկ չեք հասկացել, որը որից հետո է։ Եթե կսեմ դուս գնացեք, ես իրան սկսեմ ճիշտը որն է, ուրեմն առանց հակաճառվելու դուս գնացեք։ Դե գուզեք կարնան բերան մրսիկ մի հատը։ Ոչ մեկը չի ուզում վարսի։ Եթե պրոստ ուզում եք, որ իրանք իրանց առածների համար ներողություն խնդրեն։ Իրանց ես եմ սուր կանցեզի կմնի։ Արծեր կա։ Դավայ, արծեր կա, ես եմ իրանց սուր կանցեզի կմնի։ Ոս դու ես ասա։ Դու ես ասա գնացեք անկապ տեղը կապեք։ Անկապ տեղը չէ։ Ես եմ իրան ձերկան կպնիմ, հետը մեկը համոյի կամ կագոյի հետ հարցուն է, նա պերի համոյի մետը սա հարցունի։ Ինչ հեղ է։ Եգար, մի համեք հարցնես ինչ հեղ է, հերազների տետևանքներն է։ Ինչ հետևանք։ Մի համեք ձեզիք սեմ դուք է իմացեք, համո կագոյի դով հարցուն է, նա կոնքրետի մետը սա հարցունի եղավ։ Հետ ինչ ես իրանց տենց ազատություն տվե, չես մտացում, որ կպատժվեն։ Ստե ես եմ պատժում ցանկացածին։ Ու պատժում եմ նրանց, որ իմ դեմս կելնին։ Մեր վաշտից քո դեմ ոչ մեկ չի ելը։ Եթե խորը մտածես, կհասկանաս էս ամեն ինչի ինչի համար արվում։ Դու կնձի պիտի դաստիրակե կամ ես քո մտածելով էդ։ Ո՞վ է քեզ այդպես բան ասա, թե մենք ուզում ենք դաստիրակենք։ Իսկ ո՞վ կարա դենց բան ասի։ Արման դրա պատասխանն է պիտի տակ։ Այս թեմաները թողնում ենք գիշերը։ Գիշերը կուկակոր դրա բացատրությունը մի հատ պիտի տակ, ես իմանամ։ Հա, գիշերը կխոսանք։ Խոսանք։ Լողնացո։ Երորդն է լողանում, Մելո ջան։ Գնաս ես միշտ բամբերը, ես եմ լողնում։ Մելո ջան, բայց վայթե արդեն վերջացրել են, է։ Իսի գնաս ես միշտ բամբերը, որ ծայվի մարա։ Հա, հարց չկա, Մելո ջան, բերեմ, ուղակի մենք մտածում էինք ապեր, վերջացրես չլինեն, դու սառը ջրով հանգարտ լողանաս։ Ազեք, ազեք, որ այսօր ծեզի տերաս պնի հանը։ Ես ոս ծերացանք։ Այդ ես չէ իմա դու քո մեջ գցում բռնում։ Թե ավեր։ Կուզիտ աղջիկը լներ ու խիտ մազեր ունենայր։ Չէ ուզի ավեր։ Չէ ուզի։ Իսկ կուզիտ խիտ մազեր ունենայր, բայց ջամշը աղբերդ չլներ։ Չէ, ավեր։ Այդ էլ չէ։ Իսկ կուզիտ խիտ մազեր չունենայր ու ջամշը աղբերդ լներ։
Հա։ Դեսախ քո ուզածով այլ ելխես դարդամետերը։ Չէ, բաբիկ, նեշի ոդու։ Մաս չունես։ Բոստը գլխիտ փոխարեն մեշկի տա չէ մազերըտ։ Սաղ մեշկըտ սպլաշնոյ մազա չէ։ Հավե սպլաշնոյ չի։ Դե հան լավ, ծանցախութա։ Գելոգը ճայել բաղտ կես շատ են ասել։ Ինչ են ասել։ Կարևոր չի ինչ են ասել։ Կարևոր է ասելու քանակն է, կարևոր շատ են ասել։ Ասում եմ կարևոր ինքան են ասել մեշկիտ մազեր աճել։ Լավ է։ Պապիկ, գիտես չէ, մազաթափության դեմ շատ լուրջ միջոցառումներ են անցկացվում։ Ոգևորում են մազերին, խրախուսում են, որ լավ աճի, դաժե շնորհակալագիր են տալի։ Հա որ։ Էդ ո՞նց։ Նայ ասեմ։ Եգալում ես սոխը, վել են լավ սխտով ես չզմում, խանում ես, հետո էլի, սպասի իշեմ, սխտոր ես էլի ավելացնում, հա, սխտոր, հետո պերեց, չորնի պերեց ես լսնում, էլի սխտոր, խանում ես իրար, հետո մածուն, պակսի մատ, ճակնդերի փոշի, ձվի դեղնուց, Բերեկիս, գնեշկով պլավ, աղի պանիր, ձվի դեղնուց, ձվի դեղնուց արսել էի, խանում ես իրար սախ, մի քիչ էլ ժուլիեն ես ավելացնում, Հավեր հետի որնա, լավ հետի կարաս չավելացնես, հետի պշնամոլությունը, հա հետո վերջում խնձորի, Արա խնձորի, հա խնձորի, խնձորի կուտ ես կցմ մեջը, շատ չէ, կես կուտ լնի ծովա, ետես լավ խաղնում ես, վերջում էլ սխտոր ես դաբավի տանում ու տենց արա կսմ ես գլխիտ պապիկ. Հավեր, բայց Մեխակ ճան կաչի որ։ Վայ, ետքան բան ուն գլխին կսես որ չաչի, բայց դու Այդ մթերքների սուղը լնելու պատճառով կարաս մենակ սխտոր է կսես։ Հա մենակ սխտոր է կսի, բայց լավ կսի, լավ եմ ու սենց մխկը տասնի էլ եմ, որ գլխիտ մաշկը ասի լավ հասկացանք աղբեր, ես ինչ ես անում։ Այդ ենց, հասկացար ինչ ձևի պտի կսես։ Սխտորը պապիկ, կարա ոգևորի քո մազերին, որ շուտ աճեն։ Համեր, ձև չկա։ Վայ, ասումա ձև չկա։ Ոս ձև չկայ աղպետ, բանակի մոմենտ նայել են բանակային, որ կյաչը լնում են, հետո սխտոր են կսում։ Լավի բանակային մոմենտ է։ Աշկա, ես իր այդ գիշերը կխոսամ ու կասեմ խեմը տենց հարում։ Պենք է կարա իրան խուլիգանի նման բայ, մենք չենք կարա իրան պատժենք, են որ մենք իր հետ չենք շփվում, էլ մեղ պատիժը իր համար։ Հաստատ մեղմա, իսկ են համո գագոյին ոնց ասում անում են։ Դե համոն ու գագոն իրանք են ուզել, որը տենց հարում։ Որ չուզեն իրանց ոչ մեկ էլ չէր կարա ստիպել, այդ հաստատ եմ ասում։ Ովա, հիա լեոն ժա։ Ոնց է կարը։ Լավ, դու ասա, ոնց հանգստացել։ Նորմալ, գնալ ես ու գալ ես մի կեղա։ Բացիք եք ես վերել ես։ Համոս չեմ վերել, երեք ձերոնց տեսա տվել։ Ինչ բացինք այ Դու ինա չէ։ Հա, բայց կարելու ես ստեղ հագնես։ Դե մեկ-մեկ կհագնեմ էլի։ Նայի ուշադիրերի հանգարշ չտենը, որ տեսան թեմայա։ Որ տեսան հաստատ սերժանտի կոչումից կզրկվես։ Ուզում եմ ես Մուսալյանին ներել։ Օրի։ Աղջի եկեմ սասունցի, պիտարդեմ տարաս, Սրտոսի իրենի դարնակետի աս։ Հարա պապիկ, բայց որ չուտ չենք վայ մեկ սենք, հիմա արդեն մազերը տեկեր էր, հա։ Հավերը, բայց դու շուտ վենից գիտեին ես մովենտները։ Հա, բայց հարա, ոչ չգիտեին։ Հա։ Արա, բայց գիտես, եսի պտի շուշուտ կսպի, գիտես չէ, որը երկու իրեր, չորսինք վեց հանգան պտի կսպի ես ես չի լի։ Հարա, բեն, դո մենակ աջի, ինչ կան ուզում ես կկսենք ապտ։
փոխա իշլավա, չես խտորի օդը, պապիկ։ Հա։ Աբեր ոչ մի թանգարոս դու քո հետ չեմ փոխի։ Արա բայց հիշում ես, որ փոքր ժամանակ ծամոնի փոխարեն խտոր էի ծամոնի։ Արա ոչ չեմ հիշում արա։ Յո։ Հա։ Հա։ Բաբի կարա մոզերը դեկա կորմա։ Երա լուր։ Է, բաբի կարա չեկա վարա։ Երա դեմի վրոզի կգա էլի այ կորմա։ Աբեր եփ կգա, այսօր կգա։ Չու դեմ աբեր։ Ախ, ինգեմ սասունցի, կհոգնեմ մտարա։ Սերտոսի նեզանդե, դառնամ քեզի հա։ Եմ ապնո ուտը շատ լարվածա։ Գիշերը մելոյի հետ թեմա կա։ Ինչա ուզում որ։